Այսօր ժամ տեսա Փաշինյանի այդ մարզային այցը։ Ես իհարկե տեղյակ էի, որ դա լինելու է, նրանք արդեն ասել էին։ Անաջան, լավ եմ, փառք Աստծո։ Հա, շաբաթ օր էր, ազատ օր, նորմալ։ Ընկերներս մեկը Հայաստանում է, իմ մոտիկ ընկերնա երկար տարիներ ընկերություն եմ անում, երբ գնացել է Հայաստան, ցավոք սրտի ուրախ, ճանապարհության իմաստ ուրախը չէր, մահացած ունեին պատերազմի իրենց ընտանիքի մեջ, եւ գնացել էր հարգանքի տուր ապուցելու, ոնց որ պետք է, ու նա այնտեղ էր ու այսօր ուջանում էր, ու Փաշինյանը մոտեցել է նրանց ընտանիքին եւ բոլորին այդ խոսացել է, ձեռքա տվել, ու այդ մարդիկ իսկականից նորից ոնց որ ասում հույս են ճարում, ու ես խոսացի նրա հետ, ես իրան մի փոքր նախանձում եմ նույնիսկ, որ ես ձեզ ասել եմ, ես Փաշինյանին տեսնում եմ որպես հզոր հայ, ու նրան ընկերոջս նախանձում եմ, որ դա մոտիկ եղել է Փաշինյանին, հետը խոսացել է, շփվել է, ձեռք են տվել իրար։ Այդ ճանապարհորդությունը դե շատ լավ է, դե ցանկացած քաղաքական գործիչ իմ կարծիքով պետք է ժողովրդին կապված լինի, ցանկացած, որովհետև եթե ժողովուրդն է քեզ ձեն տալիս, մինիմալ դու ժողովրդին պետք է կապված լինես, ու ժողովրդին վատ բաներ չասես, ասենք չգա ժողովրդին ասես սալամ ադրբեջանցի եք, ոնց որ այսօր այդ տեսա ԲՀԿ-ի Արմանը, որ այդպես վարվեց քաղաքացիների հետ սպիտակում, դա իհարկե ճիշտ վարվելաձև չի, ոչ միայն ասենք էթիկայի կամ ինչ-որ բանի առումով, այլ եթե ուզում ես, որ ժողովուրդը քեզ սիրեն, ախր դա իմ բացատրելը չի, դա ասենք 2000 տարի է դեմոկրատիան, որ ստեղծել են, ասենք այդ ժամանակվանից այդ բաները եղել է, որ ասենք հասկացել են ոնց անեն, եթե դիկտատորիա չկա, ժողովրդավարական է, ու դա Հայաստանում հիմա ժողովրդավարական է, եթե քաղաքականությամբ ես զբաղվում, այնպես պիտի անես, որ սիրվես, որ ժողովրդը ձեն տա, բայց գնում ես ինչ-որ մի տեղ, տեսնես ժողովրդը քո հետ համաձայն չեն, բան հետները կռիվ անես, ասես դու թուրք եք, ադրբեջանցի եք, ժողովրդը քեզ չեն էլ սիրելու, դրա համար այդ ԲՀԿ-ի առումով ես պարոն Ծառուկյանին կհորդորեմ, որ իրա այդ ղազագրերը ստորագրողներին մի քիչ բացատրեին, որ չի կարելի ժողովրդի հետ այդպես վարվել, ժողովրդին պետք է սիրել, հարգել, եթե նրանք դժգոհ են ինչ-որ բանից, հետները խոսալ, հասկանում եք, լավ, նորից հիմա հետ գանք Փաշինյանի այցին, այդ մարզային այցը, դե ես տեսա, ընկերոջս ասեցի, խոսացի հետը, որ ուջանում, այնտեղ նրան շատ լավ ընդունել են, դե մի մասն է ժողովրդի ասում է դեմ է Փաշինյանի, բայց մեծամասնությունը կողմ է, դե բնական է, դեմ էլ կա, կողմ էլ կա, մենք գիտենք արդեն ով ինչ է շնչում Հայաստանում և նույնիսկ Հայաստանից դուրս, ուղղակի Փաշինյանի այդ լայֆի ժամանակ, որ ուջանից կարծում եմ գնաց, թե հլը ուջանում էր, ինչ-որ խոսաց ժողովրդի հետ, եթե դուք տեսաք, ինքը փոքրիկ մի հատ թղթիկ ուներ, ու այդ թղթիկով նա խոսում էր, իհարկե դա սպիչ չի, ասենք լրիվ այդ խոսակցությունը, որ ասել է, դա թղթի վրա չի գրել, հասկանում եք, Ժորժ ջան, ես ինքս Փաշինյանի ուղեղի աշխատանքը շատ ուժեղ հասկանում եմ, ոնց է աշխատում, ասենք այդ միացումները, ինքը ամեն մարդ տարբեր ձև ունի, Փաշինյանին է այս ձևը, ինքը ոլանդրեն ասում են հելիկոպտեր վյու, վերևից կարողանում է նայի սիտուացիային, այդպես մարդիկ գայան ասում այնքան ապուշա, որ գնացել է գոնել լավ խոսա, ասում ադրբեջանցի եք, ոնց ընդունեն այդ Հիտլերին, դե գայան ջան, շատեր այդ հներից մարդկանց հետ շփվելու ձև չգիտեն, հասկանում եք, նրանք որ մարդկանց հետ խոսում են, կռիվ են անում մարդկանց հետ, այդ նույն մարդն է, որ քեզ զենա տալու, հասկանում եք, միացես բան ասեմ հասարակ, ոնց որ գնաք
Հաս օրինակ է, էլի բան մեկը մեկի վրա չանեք, բայց այդ հաս լոմբարդ, որ պարտքով փող վերցնես, ու այդ աշխատող հետ կռիվ անես, ինքը քեզ փող կտա։ Ասեն գնա ժողովրդին, որ ասես, որ ինձ ձեն տվեք ու ժողովրդի հետ կռիվ անես։ Ու ժողովրդի հետ ես որ ասում եմ, տեսեք այդ հոլովակը, սա Հայաստանով, Եվրոաշխարհով մեկ արդեն պատտվում է։ Եթե մի հոգու է նա ասի ազերբայջանցի հետ, նա մի հոգու չի ասի, բոլոր ովքեր ասենք այդ մարդու կարծիքիներ, բան բոլորը իրանց ասում են, ինչ ասեց։ Հենց որ այո, չի կարելի դենց վարվել։ Վերադառնանք նորից Փաշինյանին, ես մեկ-մեկ կանդրադառնամ Ժորժ ջան, մեկ-մեկ չէ որ մտքիս տելերը չկորի, մտքերս զրդ կիսեմ։ Փաշինյանը թղթիկով, եթե ուշադրի լինեք, ես ասել եմ, չէ, գործ էր քաղաքական գործիչների շարժուձևին ուշադրություն է պետք դարձնել, կհասկանաք, թե ոնց են նրանք աշխատում, ու իրանք շարժուձերը ավելի շատ է երբեմն բան ասում, հասկեն նրանց խոսածածը, ու նրանք կարող են ժամերով խոսան, բայց բան չասեն։ Ուրեմն թղթիկով այդ տեսակ մարդը, իր տեսակ մարդը հելիկոպտեր վի ունի, այսինքն այդ հելիկոպտերով, այդ վերտալյոտով վերևից նայում ացած տեսնում է ամեն ինչ, բայց կետեր է տեսնում։ Թղթիկի վրա իհարկե գրած չէ ինքը ինչ պետք է ասի, բայց այնտեղ բառեր է գրած, թե որ բառերը ինչի նա, որ թեմային նա պետք է անդրադառնա, այսինքն նրա խոսածածը այսօր գծագրած, ծրագրավորված իրակողմից ու ոչ մի բան պատահական չէր։ Հիմա ես ձեր հետ կուզեմ այս եթերը այդ իր խոսածածի մասին մի հատ անդրադառնանք ու ասենք որոշ բաներ վերլուծենք միասին։ Տեսեք, այդ զրույցի ժամանակ նա ասաց, որ նա ամեն ինչ արել է, որ բախումներ չլինի, որովհետև 17 պլյուսը ուզում է, որ բախում լինի։ Նա մի անգամ էլ նորից հաստատեց, որ նա ամեն ինչ անում է, բառացի ասեց, բայց իսկականից այդպես է, որ բախումները իրան ձեռ չի տալիս, ոչ մեկի ձեռ չի տալի, Հայաստանի լավը ուզողի ոչ մեկի ձեռ չի տա, եթե Հայաստանում սպանոցի լինի, ծեցոցի կամ այն որ ասում է թավիշի վեր բռնեք բոլորին գցեք, դա ոչ մեկին ձեռ չի տալի, որովհետև հենց դա կարող է մի փոքր գոնե 17 պլյուսին, որը հեսա եկել կասեմ արդեն գույություն չունի, դրանց էլ օգնի, որովհետև նրանց էլ արդեն փրկում չկա, հասկանում եք, նրանք ոչ մի բանով, նրանք արդեն ոչ մի բանով չեն կարող ժողովրդին ապացուցեն, որ նրանք լավն են, ընտրելու պատուղ են, սենց ասեմ։ Կարող է մենակ լինի սպանությունով, եթե պատկերացնենք մեծ սպանություններ լինի 200-300 հատ, 1000 հոգի, բայց որ ժողովուրդ ասեն լավ Փաշինյանը սիրում ենք, բայց չենք ուզում որ սպանություն լինի, բան հասկանում եք, կամ էլ դրսից պատերազմ նորից սադրեն ինչ որ բան պայմանավորեն, պատերազմ լինի, որ Փաշինյանին նորից մի հատ անկյուն տանեն, այդ երկու պարագայում հնարավոր է Փաշինյանին վնաս տալ, եթե սպանություններ, ասենք այդ բախումներ ժողովրդի մեջ չլինի ու դրսից պատերազմ բան չլինի, Փաշինյանի հաղթանակ այս ընտրություններին դա ոչ միայն 99%, դա 100% է ժողովուրդը, դա չի կարող ուրիշ ձև լինի, դա է ճանապարհ, այս ոնց գնում է, այնտեղ է գնալու։ Այսինքն մենք բոլորս էլ հասկանում ենք նրան, ես նրա հետ համաձայն եմ, մենք ամեն ինչ պետք անենք, որ բախումներ չլինի, առաջի հերթին դա ձեր չի տալի Հայազգին, երկրորդ հերթին ես չեմ ուզում, որ իմ հայրենիքում մարդ մահանա կամ սպանություններ լինեն կամ ինչ-որ վատ բան, դա եւ իրան սիրող հարգող հայ ինչքան էլ ուզում է, տեսեք Սերժի ժամանակ մենք ստեղ ջղային անում էինք, ասում ենք, ես ինչի ասենց, պտի փոխվի բան, բայց երբեք մենք չենք ծանկացել, որ ընտեղ սպանություններ լինի, թե կուզ, եթե իմանայինք սպանություն կլնի Սերժը կգնա, մեծ սպանություններ չենք ուզե դա, որտեղ դա չի կարելի, չենք ընդունում դա։ Ուրեմն զերծ մնացեք, զերծ մնանք բոլորս այդ սադրանքներին, այտենց ասել եմ, չէ, որ ասում են, տեսել Ալիևը ինչ ասես, Փաշինյանը չի ասում, ինքն էլ պտի էդ ասի բան, սադրում, սադրում տարբեր տեղով, մեկը միտումնավոր, մեկը առանց հասկանալու, ասենք կար չէ, զինվոր տղեն, որ մի քիչ էմոցիոնալ ասում էր, ոնց բենզին եք ծախել, այդ ազերբայջանցին ենք սպանեմ բան, ով կարա այդ իշխեքը բան, նա էմոցիոնալ է, ասել եմ, պատրաստմատես է իր անկերներին սպանել են բան, դա ասում է, նա իրավունք ունի ասի, բայց մենք սառը դատողություն ունենք, մենք հասկանում ենք, որ չի կարելի սադրել ոչ ներսում, ոչ դրսում։
Հետո բացի այդ մասով Փաշինյանը ասաց, որ մենք սկզբուց ասել ենք, մենք օրենքով երկիր ենք ուզում, այսինքն մենք Հայաստանը օրինական երկիր ենք սարքել, ուզում ենք օրինական մնա, օրենքով ենք շարժվելու։ Եմ ասում, սկզբուց միջև վերջ իր խոսքի տերը։ Դրա համար այդ բռնել, ծեծել, սենց այդ խոսակցությունները մեկ-մեկ լինում, այս ժողովուրդը արդեն հոգնել են, չէ՞։ Ժողովուրդը շուտ էին արդեն հոգնել, հիմա ուղղակի ավելի, բան, ասում եմ Փաշինյան ջան, գնա դրան սատկացրու բանարա, բայց չէ, օրենքի շրջանակներում։ Ձեզ ասել եմ ժողովուրդ ջան, Փաշինյանը վարչապետ է, Փաշինյանը միլիցիայություն չի, որ եթե բռնի, Փաշինյանը դատավոր չի, դատախազ չի, որ գործը տա դատարան, Փաշինյանը դատավոր չի, որ դատի, Փաշինյանը վարչապետ է, բայց իհարկե նա այնպես պիտի անի, որ այդ բոլոր այդ մեխանիզմները աշխատեն, ու այդ մեխանիզմը, այդ պրոցեսը գնում է, պրոցեսը գնում է, պրոցեսի ընթացքում իհարկե բռնագրավում է շատ բաներ, որը գողացվել այի ժողովրդից երկրից, ու նա կամաց-կամաց հետաբերում ու կբերի։ Տեսակ, Սերժի միլիոն գրավնել, մի միլիոն դոլար գրավնել նորից մնաց գրավի տակ, ու ես վստահ եմ շատ ավելի շատ փողեր, ասեցին երկու օր առաջ, չէ՞, որ նրա եղբոր աղջկա տղու հետ օֆիսներից վարեցել մի 8 միլիոն, 9 միլիոն դոլար ելը տեն բռնագրավ դրել, Անից որ կամաս կամաս թալանը հետ է գալի, օրենքի շրջանակներում, սա կարևոր է, կարևոր է ժողովուրդ ջան։ Տեսեք, օրենքը ինչի է կարևոր, եթե բոլորին, բոլորը օրենքի համար հավասար են, դա լրի մի հատ ուրիշ դինամիկա է ստացվում։ Եթե Փաշինյանը ասում է օրենք կա, բայց ես դες, ասենք, այդքան բռնեմ, դա արդեն օրենքի խախտում է։ Եթե նա օրենքը չի պաշտպանում, նրանից ցածրերը չեն պաշտպանում։ Նա ես այսօր ասես, չէ, գալիս են ասում այի մոտ, ասում են բան անենք, բանը լինի, առնենք, այդ մարդը չի ծախվում, հասկանում եք, այդ մարդը ասում է, սա է օրենքը, ես սենց եմ շարժվում, եթե ժողովուրդը որոշի, որ ինձ գնդակահար են պատի տակ, տանեն գնդակահար են, ես համաձայն եմ, հասկանում եք, դրանից պարզ էլ մարդը ոնց ասի, այդ մարդը ժողովրդից դուրս եկած, ժողովրդի մեջ, ժողովրդի կողքին ապրող մարդ է, չի թալանում, հասկանում եք, այս մասը շատ եմ կրկնել, մենք սովոր չենք, որ այդ պաշտոնի ինչ-որ մեկը նստի Հայաստանում ու չթալանի, մենք դա չենք սովոր, մենք ցանկացած կառույցի վերևում նստում թալանում էին, հասկանում եք, երկրի հիմնամը բարձրագույն պաշտոնին մարդը նստել, որ չի թալանում, տղուն Փաշինյանին նայում եմ, ասում եմ, եթե մի տեղից շորի խանութ բանման թալանեմ, բերեմ տան, այդ կարգին շոր հագնի, ոչ թե նա չի կարա հակնի, ասենք իրա ստիլն է, բայց նկատի ունեմ, այդ մարդիկ հասարակ մարդ են, մեր մեջից դուրս եկած մեզանից մեկն են, ես Փաշինյանին տեսնում եմ, ինքը իմ համար հզոր մարդ է, ես ուզում եմ նմանվեմ իրան, որովհետև կարծում եմ ես կարող եմ, մեզանից դուրս եկած մարդ, հասկանում եք, ես Սերժին նայում եմ, ասում եմ, ես ինձ չեմ կարա լինեմ, ես Փաշինյանին նայում եմ, ասում եմ, ես կարամ սենց մարդ լինեմ, հասկանում եք, Անից որ այդ էլ օրենքի առումով, նա այդ օրենքի մասն էլ ասեց, որ ժողովուրդ ջան, մենք օրենքով ենք արել, օրենքով էլ անելու ենք, եթե նկատեցիք, ժողովուրդ ջան, այս մասը կարևոր է, հիշեք, մի քիչ հետո նորից անդրադառնալու ենք, նա սկսեց խոսալ քրիստոնեությունից խոսած, Պողոս առաքյալից խոսած, եթե ավետարանը կարդացել եք, ոչ եթե երևի բոլորդ էլ կարդացել եք, եթե չէ անպայման կարդացեք, գոնե իմանաք ինչ է մեջը գրած, Պողոս առաքյալից էր նա խոսում, Պողոս առաքյալի գործունեությունը, նրանք որ գիտեն, նրանք հասկանում են Փաշինյանը ինչ էր ասում, ու նա երկու անգամ ասեց, իրար հետևից չէ, ասեց քրիստոնեության մասին, խոսաց, հետո շարունակվեց ու նորից խոսաց, հիմա այդ երկրորդ մասով մի քիչ հետո կասեմ ինչին է դա տանելու, ու դա էլ ասենք մարգարեություն չի, դա ճանապարհ է, մարդը որ ասում է, ես արդեն հասկանեմ նրանք ինչով են զբաղված, դա ես ձեզ մի քիչ հետո կբացատրեմ, կասեմ, նա մի թեթև սենց ուղվեց դեպի Արցախ, ու այդ ընթացքում մի քանի տարբեր նախադասությունով հասկացրեց, որ
Արցախից փորձում են եղանակ փոխեն Հայաստանում։ Ուղղակի այդ ձևերից մեկը, Ժորժ ջան, տեսեք, ես ձեզ հիմա ասեմ, դուք չզարմանաք, եթե լսեք շուտով, որ ինչ որ մեկը տենց միտք ունի կամ ժողովրդը տենց ինչ որ ժողովրդի մի բաս մի մաս այդ ուզում, այդ ասում։ Տես, տեսեք, Արցախցին, եթե վարչապետ ընտրում կամ նախագահ, նա ընտրում է իր նախագահը Արցախի։ Բայց չզարմանաք, երբ է հիմա այդ Արցախցիկ են կլանի ու դրանց բաները։ Գան ասեն, գիտեք ինչ կա, մենք դուք չէ որ ասում էիք Արցախ Հայաստանը եւ վերջ, մենք ուզում ենք Հայաստանին բանը մասնակցենք, բերեք սենց անենք, որ Արցախցիք էլ Հայաստանում ձեն տան ղեկավարությանը։ Դե իհարկե դա շյուստրիության է, որ ասում արշակալության մի տեսակ կը լկա, դա Փաշինյանը շատ լավ հասկանում է եւ հուսով եմ նա գիտի, որ այդ օպցիան գալու է դեպի Իրան։ Հայրենասիրության այդ տակ տալու են առաջ, որ ասեն բերեք Արցախին, որ ասում եմ միացնենք Հայաստանին, այս ձևով, բերեք արցախցիները ձեն տան Հայաստանում ով է վարչապետ լինելու, իհարկե միանշանակ ոչ։ Արցախը կարող է այն ժամանակ Հայաստանին ձեն տա Արցախցին, այնտեղի բնակիչը, երբ որ Արցախը միանա Հայաստանին, ոչ թե ձեն տա, որ հետագայում կարող է միանա։ Հասկանում եք, դա սերժարոբական նորից ինչ-որ մախինացիա լինելու, եթե այդպեսի բան լինի, այնտեղից ասենք մի 60-ից 100-140 հազար նույնիսկ կարող է ձեներ գա այդ Սերժի, Սերժնել ուղորդել արդեն Ռոբի, Ռոբի համար։ Նենց որ այս մասով զգուշացում հանկարծ ես արցախցիներին շատ սիրում եմ, լավ արցախցիներին, Արցախը Հայաստանից ավելի սենց ասեմ, եթե ժամանակ եղել, որ Հայաստանում ներկայիս հայ չի ապրել, Արցախում միշտ ապրել են հայեր։ Բայց ես չեմ կարծում ճիշտ է, որ Արցախի բնակիչը Հայաստանին ձեն տա այն պարագայում, որ Արցախ ունի հիմա ղեկավարություն։ Եթե կունենան մեկ ղեկավարություն, այսինքն Արցախը կլինի Հայաստանի կազմի մեջ, այդ ժամանակ 100%, ոչ թե 99%, 100% նրանք պետք է մասնակցեն Հայաստանի Հանրապետության վարչապետի կամ այդ պարլամենտի ընտրություններին։ Չիբուռաշկեն ու Բիտալիկը նոր տարուց նոր տարի են հարսարանած գնում։ Սերանոս ջան, այդ դետալներին լավ էլ ուշադիր ես, հա, ես չեմ նայել նրանց մազերը բան, բայց երևի կորոնայի վարսավիրները բան չեն աշխատում կամ այդ մասկեն դնում են, իրաց դուր չի գալի, չեն գնացել։ Կամ էլ կարող է Սերժիկի մազերը ռիտան էլ կտրում, էլ չի կարում կտրի։ Էդ էլ կա։ Ուրեմն այս ձևով են էսի անում, ու նրանք իհարկե, Ժորժ ջան, դես ձեզ արդեն ասել էի, ասենք այնպես չի, որ մարգարեի ասել եմ, լոգիկան դրան էր տանում, որ 10+ է, +6 վեր, ու +6, ասեցի, Ծառուկյանը անցավ այդ ընտրական բաներով, համաձայնություն, այնտեղ են Էդմոնդը բանը, ու այդ մնացած 10 ինչքան էլ մնաց այնտեղ։ Ես այդ որ ասում եք 17+, ով կա այնտեղ։ Ասենք այդ ԲՀԿ-ը, ՀՀԿ-ը, դաշնակ կներեք, այն մնացած ասենք մի 3-4 հատ հաշվում, պրծնում ան, ով Անի Զախարյան։ Լավ, հիմա այդ որ ծրվեցին, բան ով մնաց, այսօր նկարը ես տեղադրել էի, մնացել է այն ձուկ, վազնող այն ձուկը։ Այն էլ այդ մասով ձեզ ասել եմ, որ այդ դաշնակները, դրանց ֆինանսները գալիս է Եվրոպա, Ամերիկայից, հասկանում եք, նրանց որ նրանք հելը որ ընդեղ կթփրտան, որովհետև ես ձեզ սենց ասեմ, ուղղակի համար սա միշտ հետաքրքիր ա եղել, էլի, բանից հետո, հեղաշրջումից հետո, այդ թավիշից հետո, մենք ինչի են թույլատրում, որ դրսի ուժերը ֆինանսավորեն ներսի ուժերին։ Ասենք են, Սերժի ժամանակ հա կոռուպցիոն է, կոռուպտերը ամեն ինչ անում են, ասենք 93 թվին, 4 թվին, ասել ենք Սփյուռքից բերեք, օգնենք, Սփյուռքում էլ հիմնականում օրգանիզացիաները եղել են դաշնակներին, բայց հիմա այդպես չի, ու դաշնակները հիմա օգնում են Հայաստանի դաշնակցությանը, որովհետև տարբերություն էլ կա, հավատացեք, Ամերիկայում իրար մորթում են, դաշնակների մեջ էլ չեն կան լավ մարդիկ,
Կան հավատացեք իսկապես որ հայրենասերեն ու հասկանում են այս ձևը որ իրանք Հայաստանը բռնել են ու այն մասը որ նրանց օգնում է ստեղից դա ճիշտ չի Նա ցոր այս կանալները պետքա փակվի այս փողի կանալները որ գալիս է Հայաստան որովհետև նա չի գալի Հայաստանի ժողովրդին կամ Հայաստանի բյուջեին նա գալիս է Հայաստանը քայքայելու համար Եթե գումար Հայաստանը մտնում դրսից, պետք է միայն եւ միայն օգուտը Հայաստանի ղեկավարությանը, կառավարությանը, ժողովրդին եւ երկրին։ Եթե գումարը գալիս է դե փողոց փակելու համար, ես չեմ հասկանում, ինչի է գումարը, ինչի է թույլատրում մտնի Հայաստան։ Ցանկացած կազմակերպություն, եթե այդպիսի կազմակերպություն է, փողը ուղարկում, որ այնտեղ փողոց փակեն, պետք է արգելվի, որտեղ նա մի տեսակ տերորիստական օրգանիզացիա սորոսից են խոսում սորոս սպանիկ թողի սորոսից սորոսին այդ սորոսի բանով քոչանի ժամանակա սորոսը տեղադրվել սերժի ժամանակ բանա ունեցել ստե ասացի չէ՞ մի դաշնակ ասում եք փող սրացել եք սորոսից ասում ախպեր փորձենք փոգենք չտվեց գնացե փող են ուզե սորոսից չի տվել ասա դուք ֆաշիստական օրգանիզացիա եք պատկերացնում եք, բայց գնացել փող են ուզել, իմանալով հանդերձ է Սորոսը ով է։ Նենց որ այս մասով է 17 պլյուսը փլուզվել է արդեն, արդեն գոյություն չունի։ Այնտեղ արդեն ով իր համար մատրաստվում է ընտրությունների։ Դե բնական է Սերժը կուղորթել Քոչյանի վրա, որ Սերժին Եթե Գագիկ Ծառուկյանին մի քիչ ձեն տվող կա, եթե Քոչյանին գոնե ինչ-որ մի 10 տարի ա մոռացել են ինչեր արել ձեն տվող կա Սերժին ոչ մի ձեն չի տա հասկանում եք Սերժը ոչ մարդա մոտ մարդա ժողովրդի կողքին նա երբեք չի եղել երբեք ուժեղ ղեկավարել չի եղել կազինոներ մազինոներ բաներ Քոչյանն է ժողովրդի հետ չի եղել բայց այնի Ստալինն ա եղել ասենք չեկի սպանեմ մարդա դուրը գալիս ա Չէ՞տես ես խոսում եմ, չէ՞, այլ այդ։ Իրանք ասում են մենք Փաշինյանն ասում է թույլ է, մեզ պետք է մի հատ մարդ ունենք, որ մի 5000 հոգի ներսում սպանի, որ երկիր սարքի։ Ասենք այդ մտածողները նրանք հա կգնան Քոչյանին զենք դնել։ Բայց Սերժին ոչ մեկ զենք չի տա։ Ոչ այն մասը։ Մի հատ էլ Միշի կա Վատիկանից, այդ էլ որ արդեն այդ իր եթերները, բաները կտրես փողը մի քիչ քցածավ, Սերժին ընդհանրապես էլ չենք տեսնի, չենք լսի։ Ասել եմ, Սերժը հոգնած մարդ է, հասկանում եք, նա արդեն հոգնել է։ Ինքս մա հանգիստ կյանք բարի, բայց գիտի չի կարա, որտեղ թանանը հետ պետք է բերեն դատ կա, բան կա, ինքն էլ իրան խելոք չպայեց այն Գենշտաբի բանով, Սուսիկ-Պուսիկ յանի շախմատ էր խաղում։ Հիմա էլ ուզում էին Ռակիրովկա անեին, Մանուկյանին անեին, Լևոնին դնեին։ Ասենք, եթե էլ այն որ ասում է 7.40-ը ավելի շուտ եղավ, Փլուզվեց այդ մասը փլուզը, դե բան չի մնացել արդեն։ Նրանց փրկությունը ժողովրդյան, տեսեք, եթե ընտրությունների առումով, ապա ներսի սադրանքներով մեծ սպանություններ, մեծ բաներ, որ ժողովուրդը ասեն Փաշինյանը վատը չի, բայց եթե մնա ավելի շատ ինչ-որ բաներ կլինի, կամ դրսի պատերազմը ընտրությունների առումով, եթե ընտրությունների գնան, Այդ ձև կարող են նրանք հլը ձեննեն քաշեն դեպի իրանց, եթե չէ Փաշինյանը ընտրվել իրան։ Ուրիշ մի հատ վերսիա կա, այս վերսիան ձեզ ասել են, թող լեզուս պապանձվի, չլինի տես բան, բայց դա Փաշինյանի սպանությունն է, որը պրոմինենտ ներկայա։ Ես մի զարմանում եմ, երբ Փաշինյանը գնում է ժողովրդի մեջ, ասես խոսում է բանան, որտեղ այնտեղ ամեն րոպե վտանգը կա, որ իրան վնաս տան։ Որտեղ դա է նրանց փրկությունը 17 պլյուսի, հասկանում եք։ Փաշինյանը այն մարդն է, որ նրանց փողը ձեռներից առնելու է, նրանց նստացնելու է, միակ մարդը, միակ, ինձ մի ասեք Ալեն Սիմոնյան էսի ենի, հա լավն են, բայց ասել եմ, Փաշինյանի նման մարդիկ չկան, դա եզակի մարդ է, աշխարհի մակարդակով կարող եք մանգակ, կարող է մի հատ Հյուգո Չավես ճարեք, կարող է մի հատ ուրիշ բան ճարեք, մնացածին է, իր մակարդակի մարդ հավատացեք չկա։ Ժողովրդի մեջից, ժողովրդի կողքին, ինտելեկտը շատ ուժեղ աշխատում է, էներգիան տեղը դուխնել, սաղ է Սերժիկ Մերժիկ իրար վրա հավաքես, ավելի շատ դուխ ունի։
Մի հատ էլ այդ արանքում գիտեք ինչ կա, նրանք հասկանում են նրան, որ այդպես բան կարող է լինի։ Բառացի ու չեն ասելու քեզ սպանելու են կամ մենք ենք սպանելու։ Տեսեք Լևոնը ինչ ասեց։ Լևոնը եկավ այդ որ ասես չէ որ խոսած ասեց այսպես անցավ 17-ի կողմը, այնպես չասեց ասում եմ, բայց մենք բոլորս հասկացանք անցավ 17-ի կողմը, նա մի բան էլ ասեց։ Ասեց ես բան անեմ այդտեղ, դեթը իր ուղիղ նու բառը չեմ անում, բայց ես այնպես հասկացա, որ ես մտնեմ Մանուկյանի տեղը, ասենք ես լինեմ ու քո ինչ ասես Փաշինյանին ասեց օգնեմ փախտին այ ուրիշ տեղ երկիր Եվրոպա Եվրոպա Ամերիկա ապաստան բան դասավորեմ հետա տենց էլ ասեց դա լսել եք ասում է դասավորենք փախի գնա դրա համար Փաշինյանը այսօր ասեց ասեց այն ընկեր ջան դու փախնող տիպ ես դու երբ անգամ արդեն փախել ես ես այդ տեսակը չեմ ու իսկականից նա այդ տեսակը չի նա արդեն իր կյանքը տվել է նա իր երեխեքի իր կնկա կյանքն էլ արդեն այդ խաղի մեջ դրել հասկան։ Մեկ հասկանալով, ոչ թե անհասկանալով։ Չէ, շատ եմ սիրում ժողովուրդ, երեկո է։ Նես որ այդ մասով էլ այդ Լևոնի մասով այդ առաջարկը արեց, որ բան արեց, էլ ասես թող գնա քո համար կյանք վարի, փողը մողով էլ կապավենք, էլի մերժեց։ Ասենք ինչի պետք է նա այդ մարդը հասկանում եք, դուք մի հատ աշխարհի մեջ մի հատ նայեք, աշխարհի մակարդակով, տեսեք, որ մարդ լինի, որ պատերազմ տանուլ տա, զոհեր ունենա 4000-ից ավել, վիրավորներ 10000-ից բան, հողեր, բաներ, բայց իր ժողովուրդը իրա սիրի։ Ասել եմ ձեզ, հայ ժողովուրդը իմաստուն է։ Ինչ եմ ասում, տեսեք մի հատ օրինակ եմ ասեմ, տեսեք Սերժը, նույնիսկ Պուտին պապիկը բան պլանավորված սպասում էին, որ այսա պատերազմից հետո, որ տանուլ տանք, ասեմ Փաշինյան, ոնց են Չեուեշկոյի նման, կնոջ նման, գնդակահարեն, ասեն կամ փախնի կամ բան, պլանավոր էին, չէ՞։ Բայց Փաշինյանին ով պահեց, նա ինքը հո չմնաց այդպես, որ ձեր չտեն, ժողովուրդը պահեց։ Հասկանում ես, ժողովրդին որ նրանք սպասում էին, դե նորմալ է, որտեղ ուզում ես գնա Եվրոպայում էլ, որտեղ ժողովրդին կարային խափեին, Հայաստանում չկարացին խափեն ժողովրդին, ոչ թե վատ խափողներ էին, այլ ասել եմ, իմաստուն է հայ ժողովուրդը, հայ ժողովուրդը ընդհանուրը, իսկականից մի նայեք, որ լիքը մարդկա դպրոց ասենք 5-րդ դասարան ավարտել, մարդկա ասենք լավ չի կրում կարդա, հայ ժողովուրդը իմաստուն է, ներսից նա հասկանում է, ու հայ ժողովուրդը պահեց Փաշինյանին, հասկանում եք, միակ բանը, որ Փաշինյանին փրկել է, նա ինքն էլ է հասկանում Փաշինյանը, Պուտինից փրկեց, Թուրքից փրկեց, ժողովուրդն է փրկել, մենք ենք փրկել Փաշինյանին, ու այն մարդիկ, որ ասում են, հայնի արդեն գծած է, կապ չունի մենք ինչ անենք, որ ռուսը ոնց ասի կամ ամերիկացին ասում, դա տենց չի, ժողովուրդ ջան, աշխարհի մակարդակով, հա, բայց տարածաշրջանում, մանավանդ մեր երկրում, մենք ենք որոշում ոնց պիտի լինի։ Իհարկե, նրանք խանգարեն, կփորձեն, Քոչիկ կբերեն, Սերժիկ կբերեն, չգիտեմ ում կբերեն, Արա Աբրահամյան կխառնեն, բան կանեն, բայց եթե ժողովուրդը միասնական է, որոշել է ով է իր վարչապետը լինելու, ոնց որ հիմա, ու ցույց է տալիս, որ մենք ազգ ենք, հասկանում եք։ Մենք ազգ չենք, որ մենակ նույն լեզուն ենք խոսում կամ շոր, մենք հոգով, սրտով, գենետիկայով, լեզվով, կրոնով մի ազգ ենք, ու մենք միասնական ենք, մենք մեր ազգը շատ իմաստուն է, հավատացեք, որ ձեզ դա ասում եմ, ժողովուրդ ջան, ու մենք պահեցինք Փաշինյանին, պահեցինք, որ չուտեն, բայց ինչի համար պահեցինք, որովհետև սիրում ենք, որովհետև գիտենք, նա մեզ է ծառայում, Կարեն ասում է, պրոստը очень жаль, что кто-то предается за деньги. Կարեն ջան, փողին ծախվողները շատ են, ու ոչ միայն Հայաստանում, շատ-շատ. Բարձր պաշտոնի ծախվողները ավելի շատ են. Այն դրա համար ասում եմ, Փաշինյանը մի հատ յուրահատուկ տիպ է. Նա հզոր մարդ է. Նա կարող էր միլիոններ, միլիարդներ գրբեր, եթե հանգիստ կյանք վարեր. Աշխարհի որտեղ որ ուզում էր. Դա նա չարեց, չի անում. Հասկանում եք, ինչի չի անում, նա մաքուր մարդ է,
Edwin ջան, ժորթի աչքը վախեցած է մարտի 1-ը տեսել հոկտեմբերի 27, եւ այդպեսի շատ բան է ժորթը դրա համար էլ վարչապետի 17-10 ձեռքով պահում է։ Սիրանուշ ջան, տես մենք խոսում ենք, չէ՞, որ ասում ենք մարտի 1, մարտի 27, հա, մենք տեսել ենք մեծ բան է մեր համար, սպանություն 10 հոգի, ասենք 17, բայց դուք հասկանում եք, Եվրոպայում թեկուզ հարյուրներով սպանում են, ժողովրդին խաբնում են, ժողովրդին խաբնում են։ Ստե մարտի 1-ը շատ է լինում տարբեր երկրներում, Ասիայում միատ նայեք, բայց ժողովուրդը հայ իմաստուն է, ժողովուրդ ջան, ես կարող եմ այս թեմայով էլ մի անգամ նստեմ, ասենք բացատրեմ, թե ինչի եմ ես դա կարծում, որ մենք տարբերվում ենք ուրիշ ազգերից, այս նոր ազգերից սենց թե նենց, նոր ազգերի լավ են, նոր ազգերով ասենք հոլանդացին, հոլանդացուն ասես պատշգամբից թռի, եթե իրանց վարչապետը ասի, լիքը կան կթռնեն, մեր մոտ տտենց չի, մենք հիմա այդ վակսինացիայի առումով, հայրից ոչ մեկի չգիտեմ, որ եթե վակսինացիան, ասի չէ նոր ազգը վնաս կտա, բան, բայց բոլոր հոլանդացիք հերթ են կանգնում, բողոքում են, որ հերթը երկար է։ Մենք մտածող ազգ ենք, այդ հին ազգերը այդպես են։ Շուտ չեմ վստահում, բայց եթե մի անգամ վստահեցին, հասկացան, ընկալեցին, ով է, ինչ է, զգացին, որ խաբում ես կամ ինչ-որ բան, այդ մարդկանց էլ չես կարա խաբես։ Իսկ եթե հայ ազգը մեկին սիրեց, սիրում է իսկական, այդ սրտով է սիրում։ Հասկանում եք, հոլանդացին, ես այդպես բան չկա, որ ասի հոլանդա, մենք սիրում ենք ինչ-որ մեկին որպես ազգ, այդպես բան չկա, իսկ ազգ գաղափարախոսություն չկա, ստե, ինչ ազգ, եթե հոլանդական պասպորտ ունես, հոլանդացի ես, հասկանում եք, մենք պահեցինք Փաշինյան, ոչ թե մենակ, որ մարտի 1-ի ենք տեսել 27, մենք մարտի 1-ի նման հազարատ տեսել ենք, այս վերջի մանավանդ 1000 տարվա մեջ, մենք գիտենք, տշել են, որ դե ուզը տարլեն ընդե են պահել, քոչվոր ազգին եմ, տարլեն են Պարսկաստան, տարլեն են եսին որ դե, սպանել են ընդե, ընդեղ են սպանել, ընդե են մորդ, ընդե են խապել, եմ որ ասմա մերց փորձ ունենք խապնվելու, որ էլ արդեն հոգով բանով, արդեն պատրաստ ենք, էլ չենք խապնվում, ու իսկականից հավատացեք, որ ասմ են, ռուսերն էլ զարմացեց են, թե ոնց մենք ոնց պահեցինք Փաշինյանին, ու են են սիտուացիա սարքեցինք, որ հիմա ռուսն էլ ապահում, այդ մասն էլ եմ ձեզ բացատրել, հներին գիտի ժողովրդը չի ընդունում, իսկ նորերը որ կան հակառուսական է լինելու, այդ դրա համար Փաշինյանին երկու ձեռով պին բռնած պահում են, բայց դա նրանից չի, որ տենց է ուզել ռուսը, չէ, մենք ենք տենց ստիպեն մեր շարժ ու ձևով, մենք որ 100 հազարներով փողոց ենք դուրս գալիս, ասում ենք սա է մեր վարչապետը, նա դեզ չի կարա այն ասի լավ դա լավ մարդ չի, որտեղ բոլորը սկասենք Պուտին պապին դու լավ մարդ չես ու կտարած ենք, հասկանում եք, նա ուրիշ ձևով է փորձում, Արա Աբրամյանի բան ասում ես գործ ունեմ նրանք հայերեն, բայց ներսում Հայաստանի պահում է Փաշինյանին, լսել եք Մարգարիտա Եսայանի լրագրող Սերժի թիմից, ասում է դրանց արենով պետք է դուրս անենք, չեմ ուզում խաբել, սա իր ասուլիսից, Սոֆիա ջան, դե լսել եմ, ես կարծում եմ, ասեցի այդ ճանապարհները, իրանք ուրիշ վերսիա չունեն իրանք, եթե ասենք իրանք, տեսա այսօր շմայսնել, բանել են, որ խելոք եմ ռոսմեր ասֆալտին պարկացրել են, օրենքի տարին համապատասխան, եկե միացել են, դրանք բան են պլանավորում, ես ասում եմ, ամեն ինչ պետք է անենք մեր կողմից, ասենք հասարակ ժողովրդի կողմից, որ մենք սադրանքներին չտրվենք, որովհետև նրա ինչը սա է, ես որ ես ասում եմ ձեզ, սա նա չի, որ ասենք ես մարգարե եմ կամ ինչ-որ նորություն եմ ասում, Սերժիկ ենք բանենք, Քոչյան, շատ խելացի մարդիկ են դրանք, հասկանում եք, դրանք այս բաները շատ լավ գիտեն, որ ձերը թիմը կիսվում է, ու դրանք արդեն պլանավորել են իրանց ձևով, կարող հավաքվեն մի տեղ, նենց մարդիկ, որ են Սերժի ժամանակ իրար ատում էին, հիմա իրար մոտ նստում են, մտածում են ոնց անեն, որ այս սիտուացիայից դուրս գան, որտեղ իրանց սրբությունը, այդ ունեցվածքը, բանը, թալանը ձեռներից առնում են, չէ, նենց որ այո, լսել էի այդ Մարգարիտայի ասածը, ու նա իսկականից ճիշտ է ասում, նա սուտ չի ասում, հա, ժողովուրդ ջան, այդ մասով ասեցի, որ պետք է զգուշ լինի, որ այդ սպանության բանը վերսիան միշտ կա, ես ասել եմ, այդ
չեկիստական մենտալիտետը կա հնների մեջ։ Այսինքն մեկ մարդ կա, կա պրոբլեմ, մարդ չկա, կա չկա պրոբլեմ։ Իս Նիկոլի պարագայում Նիկոլին չեն կարող հասկան մեկ փոխեն առաջարը ռուսը դա փորձել է։ Եթե հիշում եք, մի քանի ամիս առաջ դումայում Ռուսաստանի հետ ՖՍՎ-ի հետ բանի դոկումենտներից էր լիք եղել, ասենք դուս եկեք, ինչ որ մեկը տարածել էր, իրանք չունեն տեսնում, բայց այդ պարլամենտի բաներ տեսել էին ու տարածվել էր, որ Հայաստանում բոլորին կարողանում են առնել, բոլորին անխտիր, եթե ուզենա, մենակ բարադային չեն կարող առնել, բարադա իրանց ասելով ասում է Փաշինյանը, այնտեղ հայտնի է որպես բարադա, այդ դրա համար է մի հատ կին կա, չէ, որ չեմ ուզում իրան բնութագրեմ, իմ եթերներում ասել եմ, այդպես բաներ չեմ ասելու, այդ կինը ասում էր, ով որ թրաշ ունի, նա հոմոսեքսուալ է բանա, այնպես Փաշինյանին էր բանանում. Էդի այդ առումով էր բանանում, որովհետև Ռուսաստանում, երբ ասում ես բարադա այդ բանը, նրանք միանգամից հասկանում են, որ խոսքը Փաշինյանի մասին է, ու նա չի ծախվում, հասկանում եք, այդ տեսակ, այդ մարդը տեսակը չի, ծախվող տեսակը չի, այդ մարդը մաքուր մարդ է, ցանկացած մարդ կարող է փոխվի, ես էլ ասեմ Ժորժ ջան, ցանկացած մարդ կյանքում փոխվում է, եթե Փաշինյանը միջև իր կյանքի վերջ այդ ձևի մնա, ես ասում եմ ձեզ, նա մտնելու է հայոց պատմության մեջ, որ ոչ միայն որպես հերոս, մնալու է որպես սուրբ, նա համատացեք, հայկական եկեղեցում սուրբերի լանեն է դասվելու, աշխարհի մակարդակով նրան հարգելու են, բայց ցանկացած մարդ փոխվում է, հնարավոր է, ես չգիտեմ, որ ապագայում կարող է փոխվի, կարող է բարդաներ անի, ես չեմ, չգիտեմ ապագան, բայց այդ մարդուն ես հիմա տեսնում եմ, ինքը ես տեսնում եմ, ինքը որտեղից է գալի, ու տեսնում եմ մանավանդ ինքը ինչ անում, նա մաքուր մարդ է, հասկանում եք, բայց մեր ես իրա մեջ տեսնում եմ, ասել եմ Գարո Փայլան, Փաշինյան, ես տեսնում եմ մեր ազգի այդ գենետիկայի այդ վառ պայծառ այդ մասերը, շատ ուրախ եմ, հպարտ եմ, Վարդը գրմա Էդվին ջան, ես լայֆից առաջ նայում էի Փաշինյանի մասին 2015 թվականի հաղորդումը, ուրեմն ինքը ոնց կար իրագահելով իր սերը ժողովրդի հանդեպ, մնացել է նույն, իր մոտ բան չի փոխվել, 2015 թվին հա, 2010-ին էլ վստահեցնում եմ քեզ Վարդ ջան, 2005-ին էլ, 1-ին էլ, հասկանում եք, այդ մարդուն ես կադրերը կա, մտեք նայեք, որ այդ կոմպյուտերը գալիս են տանեն, որ բանի Սերժի Քոչյանի դիմաց բանը անում, նյութա պատրաստում, իրա խմբակցություն, կռիվ է տալի, այդ ջայլ տղա է, նայեք, որ նայեք հլը դերեսի մազին են հլը լավ չի աճում, կռիվ էր տալի այն ժամանակ բանից, բայց անցյալը ասել եմ, անցյալը պատմության բանը, որ մարդ տեսնի ու սխալները չգործի, անցյալի ֆունկցիան դա է, բացի մի քիչ էմոցիալ բան, ասենք պոզիտիվ, նեգատիվ, սխալները չթույլ չտանք, բայց ես նայում եմ ինքս, նայում եմ ներկայիս, ու ապագան ցույց կտա, նա հերոս է, թե սուրբ է, թե ինչ է, այդ մասով, բայց հիմա ներկայիս ես նայում եմ պարոն Փաշինյանին ու նա մաքուր մարդ է, դա իմ համար հերիք է, որ մաքուր մարդ, այն էլ ասել եմ, այդ բաներն է, չէ Ժորժ ջան, մաքուր, էներգիան տեղը, ուղեղը աշխատում է, դուխով, այդ մի մարդու մեջ այդքան բան, հազվագյուտ է, հասկանում եք, մանգակ միլիոն, 10 միլիոնի մեջ մի հատ այդպես չարեք, որ տեսնի, ու այդ հարցով զբաղվի, այդ մարդը յուրահատուկ մարդ է, ըհը, 15 տարեկանից ընդդիմադիր է եղել, հա, ու այն ժամանակ պատկերացնում եք, Քոչյանի ժամանակ մեկը հելներ ասել Քոչյանը ինչ-որ բանա գողացել կամ Սերժ ինչ-որ բանա գողացել, բայց այդ մարդը այն ժամանակ էլ ավել, այդ մարդը ասեմ ավելին, արել այն իր կնոջը հանդիպել այն ժամանակ, որ այդ բաները ինքը անում էր, իր կինը իրան սիրել է, հետո ամուսնացել այն ժամանակ, որ ինքը այդ բաները արել է, ասենք կինն էլ է համաձայնվել այդ կյանքին, այն ժամանակ, որ կինը գնում խրամատներում պարկում էր պատերազմի ժամանակ, ու 17 պլյուս ասում են, հայ կինը տես բաներ չպետի անի, մենք պիտի հասկանանք, այդ ընտանիքը, այն փոքրից մեծ տղեները, աղջիկները, նրանք արդեն հասկացել են, որ նրանց կյանքը նվիրված է երկրին, ժողովրդին, Փաշինյանը դա արդեն շուտվանից է դա արել, հասկանում եք, նրա հայրը, որ մահացավ, ինքը կարգին իր հորը չթաղեց, եթե դրամա կինո ուզենակ նայեք, մենք Փաշին լուզենսենս մենք նայում ենք, խոսում ենք, ուրախանում ենք, այն օրը ընկերոջս հետ էլ էի խոսում, հասկանում եք, որ ոչ մեկ չկա, որ Փաշինյանի տեղը կուզենա լինի,
Աստված ոչ անի, ես իրա տեղը տենց սիտուացիայում լինեմ։ Հասկանում եք, իսկ ծանր խաչանա տանում։ Պայքարող տեսակա, բանը հասկացան, բայց այդ մարդը շատ ինքը հասկանում եք, մենք սովորենք, հա, ամեն տեղա, եթե վարչապետ լինես, լավ կյանք ունենաս, լավ, հասկանում եք, ինքը աշխարհում նա վատ գործ ունի։ Աշխարհում նա ծանր, վատ, միակ բանը, որ իրան այդ բանը, բանը, այնա լավ այնա, որ ժողովուրդ նրան սիրում է։ Բայց աշխարհում նա վատ գործն է իրան ընկի, ինքն այն էլ ընտրել, որ ժողովրդին փրկի, բայց իր գործը շատ վատ գործ է։ Հասկանում եք, այդ ոնց ասեմ, այդ կարտոֆիլի բանը, գյուղացի, գյուղացին, որ կարտոֆիլ անում է, ձեռով որ սաղորը քանդում է, դժվար բան, ավելի է հեշտ է իր գործը, քան այդ Փաշինյանի գործը, որպես Հայաստանի վարչապետ էլ ինչ, Հայաստանի թալանված, հիմա էլ պատերազմ տանուլ տված, գայլերի ու շակալների մեջ շրջապատված մարդու կարգավիճակում։ Ես այդ մարդում, գնահատում եմ, հասկանում եք, ոնց որ ասեցի, այդպես, ես նայում եմ, այդ մարդ աշխարհումն է վատ, վատ գործը, գնացել վիզա առել, որ բոլորիս օգնի, ժողովրդին, ազգին օգնի, նա արդեն իրանա զոհաբերել է, ընտանիքինա զոհաբերել, ես այդ մարդուն, ասում եմ, գնահատում եմ, ոնց որ ասում եմ, դրա համար ասում եմ, նա հզոր հայ է, ես չէի անի, ես այդքան չկամ, կուզենայի, բայց որ մտածում եմ, ասում եմ, չեմ կարա, այդ մարդը կարա, հասկանում եք, անում ա որովհետև։ Մենք պիտի հասկանանք, թե ինչ խաչան ա տանում, տեսեք քրիստոնեությունից խոսած, մի անգամից ինքն էլ ասես, չէ՞, ասես, ձեզ կհալածեն, բան կանեն, ինքը հասկանում ա դա ամենը։ Այնպես չի, որ ես հիմա մենք հասկանում ենք ինչ չա, ինքը հասկանում ա ու դա ավելի շուտ հասկացել ա, հասկանալով հանդերս ա դա այդ քայլը արել։ Այն դրա համար սիրում հարգում եմ այդ մարդում, մեր հզոր հային։ Ժորջան, մեկ էլ սենց մի հատ բան, էսրա մասին էլ եմ ասել, բայց կրկնեմ, որովհետև մենք պետք է այմրոս մահականջների սողանենք, Փաշինյանը այսօր նորից մի բան էլ ասեց, ասեց թշնամաբար, պետք չի տրամադրվել կամ ցուցադրել մեր հարևաններին, կամ ասենք ցանկացած ուրիշ մարդում։ Մենք, որ բղավում ենք, գոռում ենք, ասում ենք Ադրբեջանը վատա, թուրքը պտի վատա, հլա ավելի ես էլ թեթև բաներն եմ ասում, որովհետև ես էլ եմ մեկ-մեկ ասում վատա բան, բայց ասում եմ ասենք մեկ ասում պտի 100 միլիոն թուրք գենոցիդ անենք, մեկ ասում ատոմային բոմբ պտի գցենք Ադրբեջանի վրա, բան անում, մենք պտի հասկանանք, որ այդ բանը, որ մենք ասում ենք, ու Ալիևը լսում ա, ես չեմ մտածում, որ դա վատ ա, որովհետև Ալիևը մեզ քֆուր կտա կամ ավել, ես մտածում եմ, Ալիևը, հո դա մենք ասում ենք, չէ՞, ոչխարա, ոչխար չի, լավ էլ խելացի ա, Ալիևը լսում ա, որ մենք թշնամաբար ենք վերաբերվում, ու ասում ա, գիտեք ինչ արեք, 2 միլիարդի զենք առեք, որ կարող են գան նրանք, կամ մենք նրան զենք ենք տալիս, որ գնա ասի տեսեք, հայերը ագրեսիվ են, ուզում ենք գան, ասենք այն մասերն էլ պետք է գնանք վերցնենք, որ ոնց ենք մենք ասում, ասում ենք մեր ապահովության զոնան ա, չէ՞, 7 տարածները, ինչ ա, ուզում եք Ադրբեջանին ապացուցեք, որ մենք վտանգ ենք իրանց համար սպառնում, որ իրանք ասենք այդ բանով աշխարհին ցույց տան, որ մենք վտանգ ենք իրանց համար, օրինակ, թե ինչ ա ձեր ուզած, ինչ եք ասում, Ադրբեջանին գնացեք սպանեք, եթե մորթ ենք, բան անենք, չեք կարում այդ մասը մտածեք, լավ եք անում, բայց չխոսակ, հանրային հեռուստացույցով, դրսի նորություններով, ես իմ որտեղով, Ադրբեջանի դեսպանատան դեմ, իմաստը որն ա, փոքր ենք խաղում, բլոտեք, բլեֆեք անում, մենք այդքան ուժ ունենք, թուրքին գնանք մորթենք, ազրբեջանցին մորթենք, ինչ է կանկապտենց բան ասում, խոսքս ձեզ չի վերաբերում ժողովրդյան, նրանց վերաբերում, որ այդպիսի բաներ ասում են, այդ 10 պլյուս են առաջվա, հիմա չկան, դրանք, որ ասում են, ես հասկանում եմ, դրանք դե սադրում են, ամեն ինչ անում են, պատերազմ սկսի, ամեն ինչ անում են, ներսում մորթոցի լինի, բայց այն հասարակ մարդիկ, թե եթե հասարակ են, եթե տենց բաներ չեն ուզում, ինչի է կտենց բաներ անում, ես ասեցին, չէ, 5 տարի, հլը եթե բախներս վերի 5 տարի ժամանակ ունենք, որ սարքենք, զինվենք,
ուժեղանակման։ Բայց դուք զինվելու ժամանակ գոռում եք ամպրա ամպա գորգոր, որը գալու են կեսա թուրքերին մորթեն, դու սպասում ես նրանք էլ սպասեն բանչանեն։ Կոնե ցուցադրեք, որ դրացիական բարև բարի եղբայրական դիրք եք ընտրել, բան նրանց միամտացնեք, նրանք խելոք բան անեն, ասեն մեր ընկերներին տակից զենք սարքեք, որ զենքն եք սարքում, անդիմադիների մասին է խոսքը, ոչ մի բանով չեք օգնում, մի բանով գորգռում եք, որ Ադրբեջանն է սեթել եք մորթեք։ Բայց այդ գորանուց ավել չեք անում, մորթելը հիմա էլ կարող եք գնալ։ Սահմանում ձեզ ոմա պահելու։ Սյունիքի սահմանները հելեք, պոստեր գնացեք, ոտով մտեք մորթեք իրանց, եթե ճիշտ եք ասում։ Սուտ եք դուք, մեծ-մեծ բրդելով, մեծ-մեծ փրթելով, միշտ նույն պատմությունն եք լսում, ես ինչքան ես Եվրոպայում էլ, նրանք որ այդքան բռնենք, խփենք, սպանենք, արա դե գնացեք հերիք այնքան ասացիք, սառավ այդ ճաշը, տարեք մատուցեք։ Ասացած ինչա, չի կարելի սադրել, ժողովուրդ ջան, չի կարելի, ես այդ բանով, որ ասում են Փաշինյանը ինչի չհելա, դու չտեսակ ամերիկան, ամերիկան Պուտինին ասեց, դու մարդասպան ես, Բայդենը, բառացի, ասեց Պուտինը մարդասպան, ասեց այո, Պուտինի պատասխանը դուք տեսակ, ինչ հելավ ասեց Բայդեն, դու ես պա մարդասպան, հելավ մի հատ այդ շնորհքին ձևով մի հատ սենց բան արած, մի հատ դեսպան են քաշել, բայց կոնֆրոնտացիա չվերցրեց, նա հասկանում է, նա նրան ձեր չի տալի Ամերիկայի հետ հիմա կոնֆրոնտացիա։ Անգլիան հայտարարում է, որ նրա այդ ատոմային կոպերը, այդ գլուխները շատ ասնում է, բան անում, ասենք Չինաստանն էլ ընդեղ, Թուրքիան ընդեղ, այդ դինամիկան Ռուսաստանը մի հատ էլ հելնի, բայց Ամերիկան հասկանում է, չէ՞, որ նա պիտի սադրի, որ այդ իր հին տիրույթը հետ բերի։ Այդ մեծ մասշտաբով, նույն փոքր մասշտաբով Հայաստան, Ադրբեջան, Թուրքիա։ Մենք պետք է հասկանանք, որ դա մեզ ձեր չի տալիս սադրելը հիմա, իսկ նրանք, որ սադրում են, նրանք Հայաստանի լավը չեն ուզում։ Խելացի հայը, Հայաստանի լավ ուզողը հիմա սուսիկ-բուսիկ ներքում, ներսում Հայաստանը կսարքի կուժեղացնի։ Ունես չի անի, որ Ադրբեջանն էլ ավելի շատ զենք առնի ու պատրաստվի, որովհետև հայրը, հայրը հաստատ գալու են նորից։ Պուտինը ասեց ձեզ առողջություն են ցանկանում։ Ում ասեց Գայան ջան։ Այդ մասը ես, հա, Ամերիկային։ Բարի երեկո, Արմեն ջան, բարի երեկո։ Հա, ժողովուրդ ջան, ուրեմն պետք չի տենց սադրել բան անել, պետք չի։ Հանգիստ մեր երկիրը բերեք սարքենք, բերեք մեր մեջով ընենք, իհարկե ուշադիր լինենք, ինչ է կատարվում դրսում, այդ պատերազմի արանքներ չգնենք, Ամերիկա, Ռուսաստան, Չինաստան, Թուրքիա, Թուրքիան մի հատ շատ ծանր վիճակի մեջ է հիմա հայտնվել, որը մեզ ձեռ է տալի։ Ամերիկան ընդդեմից ասում է՝ արի իմ մոտ, արի իմ կողմը, թե չէ Հայաստանի ցեղերի ցեղասպանությունը կընտրեմ։ Լավրովը ընդդեմից ասում է, հեսա Կարսի պայմանագիրը վերջանում է, այդ հողերը երևի տենցել հայկական են, ասենք այնի իրարը տենց են կրվում, Թուրքիան կրվախնձորը ա եղել, ու մենք պետք է այդ արանքում չընգնենք, հասկանում եք, մսաղաց է դա։ Թուրքիան հիմա շատ վատ վիճակում է գեոպոլիտիկայի բանով, մեզ դա ձեռ է տալի, մենք պետք չի տես սադրենք կամ ինչ-որ ավելնոր բան անենք, որ դրանց ջրաղացին ջուր լցնենք, համբերություն է պետք, երկիրն է պետք սարքել, պետք է հզորանանք, սուսպուս մեր գործը անենք, անպայման, այո։ Հա, Սիրանը ջան, դե Բայդենին հա ասաց երկար կյանք, բայց ինչ պետք է ասի։ Ես ասում եմ, դա խելատ, նրանք սառն են դատում, ժողովուրդ ջան, նա էմոցիա, եթե Պուտինը էմոցիայով լիներ, Բայդենը ասեր, դու մարդասպան ես, ինքն դե մեկին կսպաներ։ Ես ասում եմ, այտենց այդ էմոցիայով բանով կամ ինչ-որ մի բան կաներ, ես իմ հետ կսադրեր։ Նա խելացի է, դրա համար 10 տարուց ավել այնտեղ, ինչքան է 20 տարի արդեն լինում, նստածան է կառավարում է, հասկանում եք, սառը դատողություն լոգիկայի մեջ։ Ու ես ձեզ ասել եմ, ռուսը վատ աշ չի, ռուսը լավ աշ չի, այտենց բան չկա, ռուսը անում է ինչ-որ լավ է Ռուսաստանի, իսկ ձեռա տալի դա է անում։ Մենք պիտի մի հատ հասկանանք, որովհետև մենք ասում ենք, բա որ մեր բարեկամն է Թուրքիան, ինչի է զենք ծախումը, ինքը իր համար է անում, հասկանում եք, ինքը կյանքում հայի համար, որովհետև մենք էլ չենք անի, մենք էլ չպետք է անենք, գնանք ասենք, եթե մեզ վնաս լինի մեր երկրին, բայց եթե ռուսին օգնենք,
իմաստը ո՞րն է։ Եթե մեզ օգուտ չկա դրա մեջ, մեր երեխեքը պիտի մեռնեն, այդ հա ռուսի համար ի՞նչ անենք։ Մենք մեր համար պետք է աշխատենք, եթե շահ կա, պիտի անենք։ Իսկ եթե երկու կողմանի շահ կա, դա այդ համագործակցությունն է, չէ՞, որ ռազմական ընկերներ բան, իհարկե պիտի իրար օգնենք, եթե երկու կողմից կա, բայց եթե չկա, չենք օգնում։ Ռուսաստանը մեզնից այդպես մեծ շահ չունի։ Իսկ մենք էլ պիտի հասկանանք, որ նա մեզնից մեծ շահ չունի, մենք չենք կարող մեծ շահ իրարից ունենալ։ Մեկ ու մեկ է միշտ լինում։ Դրա համար էլ Ռուսաստանի դեմ չպետք է թշնամանանք։ 100% ոչ։ Ասեմ ավելին, նրանք Ամերիկայից մեզ ավելի մոտիկ են, ավելի սերտ են մեր հետ։ Հայ, հիմի կառավարության ռուսի մասին չի, ռուսերը իրանք շատ լավ ռուսեր կան, որ հայերի հետ շատ սերտ կապերի մեջ են։ Ամերիկայում իհարկե դա կա, բայց Ամերիկան հեռու բարեկամ է, ասենց ասեմ, ռուսը մոտիկ բարեկամ։ Բայց մենք չպետք է թշնամանանք նույնիսկ Ամերիկայի հետ։ Եվրոպան, մենք պետք է սիրենք Եվրոպային, Ամերիկային, Ռուսին, Վրացուն, ինչ ասեմ, նույնիսկ Ադրբեջանցուն պիտի ասեն, գիտեք ինչ կա, մենք ձեզ սիրում ենք որպես հարևան, ոչ թե որպես մեր թշնամի բան են, որ եղել է, վերջ-վերջու հարևան եք, չէ՞, որ սուսիկ փուսեք, մենք մեր գործը անենք։ Իսկ եթե ժամանակ եղավ, որ մենք ուժեղ լինենք, ուժեղներն են քարտեզներ գծում, սիրելիներս, այդ ժամանակ արդեն ինչ կուզեք կբղավեք, բայց հիմա եղեք բարին, մի քիչ սուս մնացեք, մի հատ թողեք, թող ժողովուրդը իրանց տները սարքեն, մի հատ ղեկավարությունը այդ զինամթերք, էկոնոմիա մի հատ սարքեն, որ հասկանանք ինչ ենք անում։ Սիրանը շասմա տեղ հակեք, Սերժը խրամատում է, թե խրամատից հելել է։ Ես գիտեի խրամատում է, բայց ասում են փոսա փոր է, որ հեսա ընդեղ է, որ ինչ-որ մի բան լավ չլին, դե պարկասնեն իրան վերջնականապես։ Սերժը ասում եմ, իրա խաղերն է խաղում, իրա թալանի բանն է, ուզում են փրկեն։ Մենք պիտի լինենք այնպիսի պետություն, իրենք գան Հայաստանի ոտքերը։ Աննա ջան, ինչ որ մի տեղ հիմա Հայաստանի ոտքերը նրանք գալիս է, ինչ որ մի տեղ, նա նրանց է, որ մենք Փաշինյանի պահեցինք, նրանք չեն կառավարում Հայաստանը, ասեմ, մենք ոնց որ ուզում են լիարժեք։ Այս Սերժի ժամանակ կառավարում էին, Քոչարյանի ժամանակ 100% կառավարում էին, հիմա չեն կառավարում, ինչ որ կախում կա, ինչ որ զգուշ են, որ բան չանեն, բայց այդ ես ձեզ այս մասն եմ ասել, ցավոք սրտի մենք հետ ենք մնացել այդ ռեյսից, այդ վալդ, որ վազում են, այդ մեծ երկրները արդեն շուտվանից կառուցել են իրանց բանակը, իրանց երկիրը, էկոնոմիան, մենք թալանով ենք մեր մեծ զբաղվել։ Դրա համար այդ մեծերի հետ ոտքցելը դա հիմա ռեալ բան չի։ Մենք անում Վրաստան, Պարսկաստան, Թուրքիա, Ադրբեջան, իհարկե Ռուսաստան, որպես շատ կուզենայի, որպես դաշնակից, այդ տիրույթում մենք մեզ լավ դրսևորենք։ Տեսեք, որ մեզ խաղում ասում են, մենք դիր տարածաշրջանում, այսինքն երկրների մեջ ամենաուժեղ բանակ ունենք։ Պիտի մենք ամենաուժեղ բանակ ունենանք, գոնե այդ տարածաշրջանում, այդ ժամանակ կհաշվի կնստեն մեր հետ աշխարի բոլոր խաղացողները, ովքեր այդ տարածաշրջանում ինչ որ բան կուզեն փոխեն, կամ ինչ որ մասնակցություն կուզեն ունենան ինչ որ հարցում։ Մենց որ մեր ուզածը դա է, բայց դա բոլորը սկսում է նրանից, ժողովուրդ ջան, ես ամրոսվա պատը շարում, ես ծուր չես շարում, կամ հիմքը նա է, որ հայը բարեկեցիկ կյանք ունենա Հայաստանում, հիմքը նա է, որ հայը Հայաստանում գործ ունենա, տուն ունենա, այն բեյսիկ, այն հասարակ բաները լավ լինի, որ կարողանա կառուցենք։ Հասկանում եք, մենք դու չես կարա լավ բանակ, ուժեղ բանակ կառուցես, երբ քո քաղաքացին սոված է, դա չի աշխատում, դա Նոր Կորեա է, պետք է փակես ու ոչ մի բան չտեսնես, հեռուստացույց չլինի, ինտերնետ չլինի։ Հասկանում եմ, մենք պիտի հիմքը դնենք։ Օրինակը դրա կա, Իսրայելը դա արեց, նրանք 70 տարվա ընթացքում, 70-80 տարվա ընթացքում, ավելի շուտ նույնիսկ, տարածաշրջանի ուժեղ ուժը դարձան, ու նրանք աշխարհի մակարդակով կարող չէ, բայց տարածաշրջանում նրանք շատ լավ ապրում են ու շատ լավ ասիչ են։ Նենց որ մենք դրա վրա պետք է գնանք, մենք պետք է տարածաշրջանում, Կավկասում և նրա տիրույթում պետք է ամենաուժեղը լինենք, ուրիշ ճար չունենք, ուրիշ ճար չունենք։ Մենք
շրջապատված ենք թշնամիներով, ու դա էլ գալիս է նրանից, որ էլի հին ազգ ենք, հին թշնամիներ ունենք, նրանք մի փոքր առաջ են, մեծ են, ուժեղ են էկոնոմիայով բանով, բայց հայ ազգը իմաստուն է, մենք կանենք դա։ Բարեկեցիկ կյանք Հայաստանի ապրող հայերին, դա է սկզբունքը, դա է իմ գաղափարախոսությունը, դա եմ ես ասում, բերեք ժողովրդին մի հատ կյանք տանք, թող ապրեն, նոր մտածենք, սոված մարդուն հետ մեզ ասում ես հայրենասիրություն, ասում ես հետանք ես ինձ սարկենք, սոված է, փորի ճիճուները խանգարում է, հասկանում եք, երեխեն սոված է, ժողովուրդ ջան, շատ է գրում, չեմ հասցնում, սենց բանանեմ, Փաշյանը երկու տարում այնքան բաներ արեց, որ 20 տարում էլ արել, ոչինչ թալանչիները, հա դե դա մենք բոլորս տեսնում ենք, սիրան ջան, դա տեսել ենք, Երևանում էլ այդ Հայկ Մարության աշխիրը անում է, այդ երկրում էլ Փաշյանը որ անում է, միչև հունիսի 1 ժամանակ տվեք Փաշյանին, հլա ավելի շատ բաներ ալինելու, տեսեք, այսօր մի հատ օրենք մտավ ներս, որ դրա մասին երկար չեմ խոսա, որ այս հները երբ խառնվում են, ասում են, ինչ էս օրենք, որ իմացեք, որ դա արդեն հներին մի հատ սիլել է այդ օրենքի առումով։ Հետո մի բան էլ ասեմ, այս բանն էլ բացատրեմ, որովհետև հետաքրքիր է, ես իրավաբան եմ մասնագիտությամբ, իրավաբանական ֆակուլտետն եմ ավարտել, ուրեմն այս մասնա կարևոր օրենքները երկրի հիմնականում դա ամեն տեղ է դել, եթե ասենք այդ պարլամենտական սիստեմը կա, այդ դինամիկա սենց է, ամենակարևոր օրենքները շուտ չեն ստեղծվում, այսինքն հեշտ չի ստեղծվել է, և հեշտ չի փոխել է, ուրեմն սենց բան կա, սահմանադրական օրենքների մեջ շատ բաներ կա, որ երբ որ ստեղծվել է, նա ստեղծել են հները, ասենք ստեղծել են, դրել են, եթե նրան ուզում ես փոխես, երկու անգամ պիտի կառավարություն, այսինք մեկ անգամ պետք է կառավարություն փոխվի, որ նա ուժի գա այդ օրենքը, այսինք եթե Փաշինյանը հիմա ինչ-որ օրենք է ուզում փոխի, այդ նախագիծը կա, նա արդեն պարլամենտում ասել են օքեյ, նա հլը չի փոխի, միջև հաջորդ կառավարությունը դա չհաստատի, իսկ հաջորդ կառավարությունը լինելու է հունիսի 20-ին, յա նա որ եկավ հունիսի 20-ին նույն ղեկավարությունը օրենք արդեն կհաստատի ու այդ օրենքը կաշխատի, հունիսի 20-ը ժողովուրդ ջան, այս ընտրությունները, դա այդ հների վերջնական վաղճանն է լինելու, մեր մեջ յուրիստները երևի հասկանում են ես ինչ եմ անում, որ օրենքների մասին է խոսքը, հիմնականում այդ քրեական գրքի այդ արտիկլների այդ մասերի մասին է խոսքը, որ երկրորդ ընթերցման այս բանի ժամանակ նրանք ուժի մեջ են գալու, ու արդեն հները դա հասկանում եք ինչ է կատարում, դե արդեն շատ արագ հների հարցերը լուծվելու են, Գարիկ ջան բարի երեկո, այս ջան շատ ապրես եղբայր, շատ ճիշտ այս մտածին ունեցում, ուզեք ես կարծիքը լսել մեր թիվ 1 խնդրի մասին, դատարանների ու դատավորների, Գարիկ ջան դատավորների մասին էլ եմ խոսացել, տեսեք այդ համակարգը, որ կա, դա կոռումպացված համակարգ է եղել, ցածից միջև վերև, դրա փոխելը չես կարող մի օրում ասեք դուս եկեք, այն հները գան ներս, նորերը գան, որտեղ նոր պետք է ունենաս, մենք դատավորներ կերտելու համար տարիներ է պետք, այսինքն այն ժամանակ, որ Փաշինյանը ուժի եկավ 18 թվականին, իսկ ինքը իր թիմը կարգինչ ուներ, տեսակ մինչև հիմա թմից մարդուս եկավ, ինչ-որ մարդ ներս եկավ, հիմա հաջորդ ընտրություններն արդեն գիտի ով ինչ է շնչում, ով ինչ կարա անի ու որտեղ դնի, դատարանների հարցում շատ տարբեր չի, տեսեք դատարանները կոռումպացված են եղել 100%, հիմա եթե մենք վերցնենք, որ դատարանները կոռումպացված են, այդ անձերը կոռումպացված 80%, դա ասենք 20% արդեն փոխվել է, ու նա ինչ ձևի անում, հիմնականում փորձել է վերևից անի, այդ բդխ-ը սահմանական դրական դատարան բան, բայց ասենք այդ դժվար մասերն է, որ շուտ չի փոխվում, հասկանում եք, ժամանակ է պետք, եթե օրենքով ես ուզում անես, ու ինչ-որ ներքևները զսպող օղակներ է դրել, որ ասենք դատավորներ, որոնք նայում են դատավորներին, որոշում են կայացում, ասում են նայում են, տեսնեն ճիշտ արա թե չէ,
Ես վստահ եմ, ես ամսի 20-ից հետո հունիսի նորից դատարանների այդ խմբի մեջ փոփոխություններ ալինելու ու դեպի լավը։ Թե այդ կոռուպտ դատավորներին ինչ է սպասվում, դա փուլային ալինելու։ Հասկանում եք, եթե ինչ-որ դատավոր կա ու շատ կամ բարձր դատավոր, ասենք 2-3 միլիոն անոնց տուն ունի, չգիտեմ ինչ ունի, ինչ ունի, ինչ ունի, այդ կծիկը հետո է բացվելու։ Հերթով պետք է անել։ Չես կարող բոլորը անես, որովհետև եթե բոլորը անես, առաջի հատին բոլորը ոտի կհելնեն։ Երորդն էլ պետք է ռեսուրս ունենաս, մարդ ունենաս, բան, որ այդ գործերը անի։ Հասկանում եք, այդ պատերազմից հետո, օրինակ 1400 հատ գործ է դատական հանձնվելներ, պետք է քննեն, բանանեն, չես կարող ասենք, դա մի օրում անես, սկզբում մի գործ են անում, մի 10 հատ գործ մի օր են անում, 10 հատ գործ հաջորդ օրն են անում, փուլային է։ Հասկանում եք, դրա համար մեզ թվում է, թե դատարաններում շատ կամաց է բաները ընթանում, բայց հավատացեք, որ այն ամենակարևոր բաները, որ պետք է արվեր, որ փոփոխությունները լինեն, արդեն արվել է։ Ամսի 20-ին հունիսի, ես ասեցի այդ երկրորդ ընթերցման բանով, ավելի շատ բաներ փոխվելա, ես վստահեցնում եմ ձեզ, վստահեցնում եմ, Հայաստանի դատարանը, որ ոնց որ միլիցայությունը, տեսնում եք միլիցաները ոնց են խելոքացել, պարկեշտ, մարդ նայում ասում է մեծանա միլիցա դառնա, բոլոր դատավորներն էլ այդպես են լինելու, նեղվել պետք չի, հանգիստ նստենք տեղներս, ամեն ինչ լավ է լինելու, ես վստահում եմ պարոն Փաշինյանին, նա անում է, նա ինչ որ պետք է, իր թիմն էլ ասեց, եթե մի ժամանակ անփորձ էին, եթե մի ժամանակ ինչ որ կային անորոշ տպել բաներ, հիմա նա արդեն լավ թիմ ունի ու այս հաջորդ ընտրություններին ավելի, ավելի լավ է լինելու, նեղվել պետք չի։ Սա այսքանով։ Ժորժան, հիմա ես մի հատ վերադառնամ այդ կրոնի առումով, որ այսօր Փաշինյանը երկու անգամ նշեց, որ ավետարանից խոսած Պողոս Առաքյալին, Պողոս Առաքյալին, ես գիտեմ այդ որն է, ասեց ասեմ, ես հասկանում եմ նա ինչ էր ասում, ու խոսացվեց, այդ ընթացքում խոսացվեց, որ Փաշինյանը ասեց, որ տարբեր մեխանիզմերի մեջ դատական, ստեղ փոփոխություններ եմ արել, անում ենք ու անում ենք, ու ասեց, որ ես մի հատ հետ նայեցի ու հասկացա, որ ես եմ մեղավոր, որ սա այդտեղ պրոբլեմա, որովհետև ես այն տեսակը չեմ, որ ինձ ասում են, բեր բանանեք, բանանի բան, ասել եմ չէ, ասում եմ, ես եմ պատճառը, որ սենց պրոբլեմներ ա լինում, այն բանով, որ կաշարք են տալի, չեմ ուզում են տան, չեմ վերցնում, ես փոփոխում եմ, բայց մի հատ ուշադիր եղեք, նա բոլոր այդ բաները հերթով ասեց, միլիցայություն, ած, դատարան, մատրան, մենակ մի բան չասեց, հայոց եկեղեցին, հայոց եկեղեցունը ուրիշ ձև ասեց, Պողոս, Առաքյալ, ավետարանի այդ մասերը ասեց, եթե մի հատ հետ լսեք, վերբլուծեք, կհասկանաք, որ վերջի կանգարը, ես դա ասենք կանխատեսել էի, վերջի կանգարը լինելու է հայոց եկեղեցին, նա մաքրելու է կեղտը եկեղեցում, եթե եկեղեցականներ ներսում հեղաշրջում չարեցին, բիզնեսմեններին չհեռացրեցին, նա անելու է դա հայոց եկեղեցում, ու երբ հայկական եկեղեցին մաքուր եղավ, նա առաջ է բերելու եկեղեցում, որովհետև հիմա առաջնային չի, Փաշինյանին հազվադեպ կլսես հայոց եկեղեցում էր, բան ինքը մտնում մոմա վառում բան, եթե լավ հիշեք, հիշում եք Պուտինը, որ նոր էր եկել, ռուսական եկեղեցին նա սարքեց, դե ռուսացիությունը հոլանդիայում էլ միացնում ենք, հա Պուտինը մտնում էր եկեղեցի, դուս էր գալի, մտնում դուս էր գալի, նույն բանը լինելու է Փաշինյանի և Հայաստանի հայկական եկեղեցու վերաբերյալ, մոտ ժամանակները, երբ եկեղեցին կմաքրվի, երբ բիզնեսմենները կգնան բիզնեսի եկեղեցից դուս, իսկ հոգևորականները, մեր հոգևոր հայրերը կմտնեն եկեղեցի ու նրանք, որ իսկականից մաքուր են, ավելի լավ պաշտոն կստանան եկեղեցում, այդ ժամանակ Փաշինյանը եկեղեցին ավելի առաջ տանելու, ոչ թե հայկական եկեղեցին առաջա տանելու, որ ասենք մնացած ինչ ընշի, 50-ական, 60-ական, չգիտեմ, բապտիստ, ոչ, նրանք էլ կարող են իրանց կյանքը վարեն Հայաստանում, ասենք ազատությունը, բայց նա հայկական եկեղեցու կարևորությունը շատ լավ հասկանում է, նա հասկանում է, որ կուլտուրայի, լեզվի, բոլոր այդ բնագավառների հիմքը, պաշտպանը միշտ եղել է եկեղեցին,
այդ լավ մասը եկեղեցու ու հայ հայ եկեղեցին կուլտուրայի ամենահայ կուլտուրայի ամենավառ մասն է եթե մարդ եկեղեցի է ես եթե եկեղեցի եմ մտնում ու հասկանում եմ որ այնտեղ ոչ միայն աստծո տունն է բայց աշխատում է Տեր հայրը աստծո մարդը նա իմ համար շատ հաճելի է ներս մտնել ես սիրտս բացում եմ ես մտնում եմ կարող է Տեր եթե մենք բաներ իրան պատմեմ որ իմ հորը մորը չպատմեմ հասկանում եք այդ ձևի վստահություն պետք է լինի հոգևոր հայրի եւ նրա հետեւորդների նրա եկեղեցու անդամների մեջ ու դա ցավոք սրտի շատ տեղերում իհարկե ոչ բոլոր տեղերում բայց շատ տեղերում դա բացակայում է ու բիզնեսը առաջնային է դա շատ վատ է ու ես վստահ եմ ոնց որ ասացի նրա խոսակցությունից նրա նա որ նա բացատրեց այդ ձևով ասացի հետ թղթիկով նա սխեմայով աշխատում նա վերևից է նայում սիտուացիան հասկանում է ինչա կատարվում վերջի կանգառը լինելու է հայոց եկեղեցու մաքրումը իսկ երբ որ հայոց եկեղեցու մաքրման գործընթացը սկսվի բոլորս պետք է հասկանանք որ այն բանը որ նա պլանավորել էր սիրկլը արդեն կատարված է այդ հարցը երբ դուք ինձ տալիս եք ասում եք դատարանների հարցը երբ պիտի լուծվի այն ժամանակ որ Փաշինյանը զբաղվեց Հայաստանի հայկական եկեղեցով իմացեք որ դատարանների հարցն էլ լուծված է ասենք այդ process-ը արդեն արված է ինքնին ինքնա մաքրվում արդեն վերջանա ամեն ինչ լավ լինի Գարեգին բն առաջի թալանչինա ժորժ ջան կներեք ես կամերան թեքեցի Գարեգին բեն առաջի թալանչինա մաֆիոզա զբաղված Դե Սիրանով ջան ասում եմ ես ինքս ավետարանը կարդացել եմ ես շատ լավ գիտեմ ինչ ավետարանում գրած ես շատ լավ Հիսուսի առակներից եմ տեղյակ եմ նրանց ես շատ լավ հասկանում եմ թե նա բիզնեսմեններին եւ հարուստներին ոնց է վերաբերվել ու ես նայում եմ հայոց եկեղեցում ու այն որ ասում լացս գալիս է Տեսեք հայոց եկեղեցին լավ բաներ ունի, ես դրա մասին չեմ խոսում, ես այդ վատ երևույթների մասին եմ խոսում, որը ներկա է, որը չպիտի լինի, մենք պետք է, հայ եկեղեցին ինքը պետք է ինքնը մաքրում անի, ասկում եք ներսից մեխանիզմը պետք է մաքրի, եթե վատերը կան հանեն, բայց դա չի կատարվում, որ դա բռնազավթված է, բայց նրանք երկիրը տարբեր բաներով էին, չէ, տարբեր բնագավառներում էին բռնազավթվե, ուրար օգնում էին, որոշները արդեն չկան, նրանք արդեն թուլացած են, բայց իմ հասկանալով, այ դուք շատ ճիշտ եք, դրանց մենք հետո կհասկանանք, որ դրանց այն որ ասում է գլխավոր հովանավոր, այն ամը գլխի նստած է, այս սաղ պրոբլեմների հենց այդ հայոց եկեղեցու այդ վերևի բիզնեսմեններն են, եղել ու մինչև օրս ցավոք սրտի կան, այդպես է, Ժորժան հիմա մի հատ Ես առումով էլ ասեմ, Փաշինյանը բացատրեց ու ես նրա այդ 100% համաձայն եմ, տեսեք, ոմանք ասում են, մեր տղաները գնացին իզուր զոհվեցին, Ժորժ ջան, եթե չեք հասկանում այդ մասով նրանք, որ ասում են, կբացատրեմ, իսկ եթե հասկանալով եք ասում ձեր լեզուն թող պապանձվի, երբեք այդպիսի բան չասեք, որովհետև այդ երիտասարդները բոլորը մի տումնավոր, թե անմի տումնավոր, որ գնաց է բանակ մահացել են, նրանց մահը մեզ տվելը Հայաստանի գոյություն ունենալը միջ օրս, որ մենք կանք մեր սահմանները կայուն են, տվելա, որ մենք Արցախի կարևորագույն մասեր ունենք, իհարկե ես ասել եմ Շուշունի հադրութը պետք է վերադառնան Հայաստան, Արցախ, ու նա տվեց մեզ, որ ժողովուրդը, հայ ժողովուրդը, միջև օրս որոշի, թե Հայաստանը ինչ պիտի անի ու ինչ չպիտի անի, ով մնա Հայաստանի վարչապետի աթոռի վրա և ով ոչ, նույնիսկ Նիկոլը հասկանում է այդ երիտասարդների կյանքը, որ մենք իրանք տվել են, դա է պատճառը գլխավոր, որ հիմա ինքը ժողովրդի կողմից ընտրվում է, ժողովրդի ոգոմից սիրվում է, որ այդ երիտասարդների մահը նրան հասցրեցին, որ մենք ամեն ինչ չկործրեցինք, եթե ամեն ինչ կործնենք, կկործնենք նույնիսկ Նիկոլին, Նիկոլն էլ ժողովրդին, ամեն ինչը կկորեր, այն պատերազմը, որ նախատեսված է, ժողովրդ ջան, դիտեք,
ռազմական մասնագետներ կան, հասկանում եք, որ դա գաղտնիք չի։ Բոլոր մասնագետները ասում են, այդ պատերազմը, որ դարել էին, Թուրքիան, Ադրբեջանը, Պակիստանը, նույնիսկ Ռուսաստանի համաձայնությամբ, ասել եմ, Ռուսաստանի տիրույթում ոչ մի բան չի կատարվում առանց իր իմանալու կամ դաբրոն տալու։ Դրանք պլանավորել էին 4 օրյա մաքսիմալ 4 ժամից 4 օրվա պատերազմ։ Հասկանում եք, 4 օրում պիտի այդ լուծված լիներ։ 44 օր տևեց։ Իսկ 44 օր տևեց, որովհետև մեր տղեկը տղա էին, հետո մի մասը լեն օգնեց, որ 5 զենքեր ունեինք։ Ասենք են, որ ասում կոդերը, բաները ռուսերի մոտը չէր, երբ ուզում էինք կրակում էինք։ Բայց դուք պատկերացնում եք, այդ պատերազմը 4 ամիս տևեր, ինչ կդառնար։ Ես վստահ եմ, 4 ամիս եթե տևեր, Բայդենը եկած լիներ, լրիվ ուրիշ, մի հատ լրիվ մի հատ ուրիշ վիճակ էր լինելու Հայաստանում, ավելի պոզիտիվ։ Բայց այդ 4 ամիս չտևելը, 44 օր տևելը, դա Թուրքիայի ու Ադրբեջանի ու բանից կախված չէ, դա կախված էր ներսի թշնամիներից, ներսի թուրքերից, նրանք, որ ասել էին, ուղերը ծախացա թողեք գնացեք, նրանք, որ սադրում էինք, նրանք, որ չզարմանաք, եթե նորություններ լսեք շուտով, որ կրակել են մեր տղեկի վրա հենց իրանք, հասկանում եք, հենց որ նրանք էլ չլսեմ, չիմանամ, ինչ-որ մեկին տեսնեմ, լսեմ, ասելու եմ, որ նա ուղեղի պրոբլեմ ունի, եթե ինչ-որ մեկ ասում է, տղեկի իզուր գնացին զովան, իզուր ոչ մի բան չի եղել, այդ զովածները ավելի շատ բան են արել, ես ձեզ ասում եմ, լավ լսեք, քան ես, դուք, բոլորս միասին, Հայաստանի համար, հասկանում եք, նրանք, նրանց պատճառով, նրանց մահվա, նրանց էներգիայի, նրանց ներկայության պատճառով, որ մենք հլը ունենք, այն որ ինչ ունենք, նորմալ ժամի կյանք ենք վարում, ասենք մեռած չենք, երկիր ունենք, մենք ենք որոշում ով է մեր վարչապետը, մենք ենք մեր երկրի տերը։ Ու Փաշինյանը դա ասեց, որ ասեց, այդ տղաները իզուր չեն մահացել։ Ու մենք այդ տղաներին էլ, այդ մարդկանց բոլորին, դե կամավորները հետ տարիքով, բոլորին պետք է միշտ սիրենք հարգենք, նրանց ընտանիքներին պետք է սիրենք հարգենք, ուշադիր լինենք նրանց վերաբերյալ, որ նրանց երեխաները սովաշ չմնան, նրանց մայրերը սովաշ չմնան, քույրերը, բաները, նրանք բարեկեցիկ կյանք պետք ունենան։ Այն նորից հետ են գալի այդ բանին, որ Հայաստանում հայերը բարեկեցիկ կյանքով պետք է ապրեն։ Ժորժան, մի լավ պոզիտիվ բան էլ ասեմ, սա էլ Փաշինյանը ասեց, իհարկե դա մի մասն է, որ նա ասում է, նա ասեց, բացատրեց, դե արդեն սա ասել եմ, որ նավթը վերջանում է, այսինքն նավթի կոնստրուկցիան է վերջանում, դա արդեն աշխարհով մեկը հայտնի, նավթ գինը իջել է, չեն առնում, բան չեն անում, Ադրբեջանի ապագան, նրա էկոնոմիան հիմնականում հիմնված է նավթից։ Այս մասով էլ եմ խոսացի, ասել եմ նրանց ինչ է պետք, նրանք նավթ չեն կարող խմեն, նրանք ուրիշ պրոբլեմ ունեն։ Ինչ-որ մարդ կա, ինչ-որ բանագրում, Ժորժ ջան, չեմ հասկանում, բառերը չափավորի, աշխատի… Ով է, Ժորժ ջան, ինչ-որ մեկը սադրում է, Սարենը պիտի գետերից բարձր լինեն, Սարեն ասում է, չեմ տեսնում, Ժորժ ջան, ով է ինչ-որ սադրանք անում, սադրանքներին մի տրվեք, խնդրում եմ ուշադրություն մի դարձրեք, սադրիչները շատ են, ասել եմ, չէ, օրինակ բերեցի, սադրում եմ բան, հանգիստ, եմ որ ասում է, Պուտինի ձևով մի հատ երկար կյանք ցանկացեք, առողջ կյանք ու ուղարկեք թող գնա։ Ուրեմն Ժորժ ջան, Փաշինյանի այդ ասածը շատ կարևոր էր, ուշադիր լսեք, նա ասաց, որ այդ սահմանները բացվելու բան, արդեն նրանք պլան ունեն, եթե ասենք նա բացվի, դրան բլոկ արա, ով է, Ռուսաննա ջան, ով է,
Այդ գրեք էլի անունը ի՞նչ է։ Ուրեմն դա բացատրեց, որ սահմանները բացելու պարագայում օգուտ կա ոչ միայն ասենք Ադրբեջանին, այլ Հայաստանին։ Ու նա մի փոքր փակագծերը բացեց պղնձի առումով։ Պղնձի առումով նա ասաց, որ Հայաստանը եւ ոչ միայն պղնձ Ջորջան, Հայաստանը հասկանում է, ախր անգլիացին դա հասկացել է։ Սարո Մկրտչյան, Սարո ջան, կխնդրեմ մի սադրի կամ բաներ մի գրի, խնդրում եմ։ Եթե եթերը դուրը չի գալի, մի նայի, եղբայր։ Ես չեմ տեսել, բայց խնդրանքս խնդրում եմ ընդունեք։ Ուրեմն Հայաստանը շատ բանա հարուստ երկիր է, մետաղներով, այնտեղ միներալներով, Անգլիան դա հասկացել է։ Բերել են, չէ՞, կտրում տանում են սարերը, ծախած մախած տանում են։ Ուրեմն այս մեր այդ երկրի հումքը դուրս տանելը, կտրել տանելը, երկրի հարստությունն են տանում։ Շատ կարևոր է, որ մենք այդ հումքը ինքներս արտադրենք։ Այսինք հումքը բերում ես, ասենք այդ պղնձից, ասենք այդ մոտորների մատերիալները կարելի է արտադրել, հազար մի բան կարելի է արտադրել, ասենք ավելի լավ ձևով արտահանել։ Հայաստանի սահմանները բացվել են, նա ձեռքը տա այն ժամանակ, որ մենք լավ արտահանում ունենք։ Ու ես հասկացա, որ նրանք այդ պլանները շատ մեծ ձևով ունեն։ Ու նա հասկանում է բարեբախտաբար, դե մասնագետներ ունի, որ Հայաստանի ուժը ապագան այդ միներալների, այդ մետաղների բանի մեջ է։ Մենակ ով ոսկին չի, Ժողովուրդ ջան, հասկանում եք Հայաստանի սարերից, բանից, որ նայես ուրանիումից վերցրած, չգիտեմ ինչից, այնքան բան ունենք, փոխվում է, չէ՞, Ժողովուրդ ջան, տեսեք այն ժամանակ, որ սար ուներ, ասենք մի 100 տարի առաջ, ի հայտ եկավ այդ նաֆտը բանը, դրանից առաջ, ով որ նաֆտ ուներ, ասենք ուղիղ էր, ասենք սար չկար, նա հարուստ էր։ Հիմա դա փոխվում է, նաֆտի կարիք չկա, որ սար ունի, սարենում ապրում, դա հարուստ է։ Մտեմ այնտեղ կամ մետաղներ, այնտեղ կա հազարով մի ասենք բաներ, որ այս նոր սերունդը օգտագործելու է։ Ուրեմն Հայաստանի ապագան վառ է, Ժողովուրդ ջան, պոզիտիվ եղեք, մենք ունենք փոքրիկ երկիր, բայց հարուստ երկիր է, օրհնված է նա։ Այն որ ասում է Նոյը հենց այնպես չի, չէ՞, որ եկի այդ տարածաշրջանում այդ իր արկը տեղադրելա կամ այդտեղ իջել, կա այտենց մեր համար հնարավորություններ կա, որ մենք իսկականից տարածաշրջանի ամենաուժեղը լինենք էկոնոմիկայով, զենքով, ամեն ինչով, ու երբ մենք ուժեղ ենք, այն ժամանակ պատերազմ չի լինի։ Ժողովուրդ ջան, հասկանում եք, տեսնեք, երբ պատերազմ չի լինում, այն ժամանակ, երբ դու ուժեղ ես։ Քեզ չեն սադրում, չեն խփում, ուտեք գիտեն, ուժեղ ես, կարո դու էլ խփես։ Այնպես որ ամեն ինչ պետք է անենք, էկոնոմիան զարգացնենք, զենք, զինամթերք միշտ ունենանք, նոր բաներով զբաղվենք, նոր զենքերով, ասել եմ, լազերային տեխնոլոգիան դա ապագան է, դա հաջորդ գեներացիան է, իսկ մնացածը կապրենք, կտեսնենք ոնց է ընթանում։ Հայաստանի ապագան շատ պայծառ է, Ժողովուրդ ջան, լավ է լինելու, մտածել պետք չի, իսկ ամենաթանկ, եմ որ ասում ասեմ, նաֆտի փոխանակողը, դա արդեն ձեզ ասել եմ, նրանք որ եթերս չեն նա այդ եթերը, ես ձեզ ասել եմ, ապագայի թանկ բանը դա ջուրն է, Ժողովուրդ ջան, լսեք, Ադրբեջանի այդ 7 տարածքների առումով բանով պատրաստ մի մեծ մաս գնում էր ջրի հանքերի համար։ Եվ ոչ թե վերևի ջուր այդ գետերը, եթե շատ տաք է լինում տարածաշրջանում, Հայաստանի ապագան տաք է ավելի, եղանակը փոխվում է, չէ՞, մոլորակի։ Ջուրը վերևի ջուր է, քչանալու է, բայց այդ գետնի տակի բասեինները, որը լցվում են, այդպես ասենք, այդ քարքի մնում են, դրանք մեծ-մեծ նշանակություն են ունենալու։ Իսկ Արցախը ինքը, որ տեսնում եք, այդ ասենք Սարա, Քարավանա, բայց այդքան ուտելիք կար, բան կար, անտառներ ունի, բան, այդ գետնի ջրերից է։
հասկանում եք, Կովկասի ամենամեծ բասեինները ջրի հետ տակ, Արցախի տակ են։ Ու այդ բարձունքներում ավելի շատ, որտեղ որ ասենք Շուշի, Ստեփանակերտ, ասենք այդ կողմերը, ես ասում եմ, ամեն ինչ պետք է անենք, որ Շուշին ու Հադրութը վերադառնա։ Նա չի եղել Ադրբեջանի կազմի տակ, երբեք 100%, նա եղել է ավտոնոմնա ռեսպուբլիկայի մի մասը, որը ինքը ղեկավարում է, ու տենց էլ լինելու է, պիտի վերադառնա Արցախ, իսկ ավելի ապագայում պետք է լինի Հայաստան։ Ասենք Արցախը պիտի լինի ոչ թե երկիր, իմ կարծիքով պետք է լինի Հայաստանի մի մարզ, Արցախի մարզը, վերջ։ Ժորժ ջան, ես երկար մի քիչ նորից խոսացի, ես ձեզ բարի երեկո եմ ցանկանում։ Միչև կապս կտրելը մի փոքր էլ ասեմ, որ վաղը երեկոյան ես միանալու եմ գնել Սարգսյանին իր լայֆում, այսօր նա ուզեց իմ հետ խոսար, բայց ես ներկացել չէի, ցավոք սրտի պիտի ասեմ, որ մենք չենք պայմանավորվել, ուղղակի սպոնտան ակցիա էր գնելի կողմից, վաղը ժամը 7-ին Հայաստանի ժամով, դրանից հետո, այ մի հատ պիտի տեսնեմ 7-ին մեր ժամով, թե ձեր ժամով, այդ ի՞նչ չեմ բանարել, հետը կխոսեմ, բայց վաղը երեկոյան live եմ դուրս գալու, կխոսամ գնելի հետ, հետո կարող է առանձին էլ մի հատ live մտնեմ, էլի մտքերս ձեր հետ կիսեմ։ Ես ձեզ շատ սիրում եմ, հարգում եմ հայր ջան, Աստված թող լինի ձեզ պահապան, սադրանքներին չտրվեք, դուք ուժեղ եք, ես ձեզ տեսնում եմ, ուժեղ մարդիկ, ուժեղ անձանց, ես էլ ձեզնից մեկն եմ, եւ դուք ուժեղ եք, ես ինձ ուժեղ եմ զգում, եղեք լավ ժողովուրդ ջան, ձեզ ցավալի։